Հարցս վերաբերում է Նիկոլ Փաշինյանի Լիտվա կատարած այցին և այնտեղ հայ համայնքի հետ տեղի ունեցած որոշակի հարցադրումներին, հարց ու պատասխանին։ Ուրեմն ցիտում եմ, Շուշիի մասին, որ այդքան խոսում են, 30 տարվա ընթացքում Շուշիում քանի բնակելի շենք է կառուցվել։ Ինչի ոչ մեկ հարց չի տալիս, թե ինչու չի կառուցվել, դրա անբանությունը որն է եղել, փող չեն ունեցել։ Ուրեմն պատերազմից հետո Շուշի քաղաքում չվնասված որևէ շինություն չի եղել, ոչ բնակելի շենքեր, ոչ որևէ այլ հասարակական նշանակության շինություններ։ Յուրաքանչյուր մարդ, նաև այս խորհրդանից, ովքեր գնացել են Շուշի, մուտքին տեսել են աջում թանգարաններ, աջ կողմում, ձախ կողմում վարչական շենքեր, դիմացին հյուրանոցներ, դեպի Ղազանչեցոս գնալուց ցախի վրա եղել են տեխնոլոգիական համալսարանը, գյուղատեսական համալսարանը, Եզնիկ Մոզյանի անվան արհեստագործական դպրոցը, դեպի Կանաչ ջրամ, եթե գնայիք, այնտեղ բազմաթիվ բազմաբնակարան շենքեր էին, առանձնատներ էին, կենտրոնական վանքի մասնաճյուղներ, մանկապարտեզներ, մշակույթի պալատեր, սպայական շենքեր և մի շարք այլ հիմնարկներ, տներ, շինություններ և այլն։ Վերջապես պաշտական տեղեկություններով Շուշի քաղաքում ապրում էր մոտ 4000 բնակիչ։ Ուզում էի հարցնել Նիկոլ Փաշինյանին, արդյոք պատերազմից հետո նա եղել է Շուշիում, և եթե նա շրջել է կամ եղել է Շուշիում, արդյոք չէր արձանագրել այդ բոլոր շինությունները, որոնց մի մասը ես նկարագրեցի իմ հարցադրման ժամանակ։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, դուք ճիշտ մեջբերում արեցիք, ես խոսում էի բնակելի տների մասին և ընդհանրապես այս ամբյոնից ես խոսել եմ նաև այն տարածքների մասին, որոնց վերաբերյալ այս դահլիճում այդ թվում ձեր խմբակցությունը բարձրաձայնել է հարցեր։ Այն ինչ որ տեսնելու էր, ես տեսել եմ բնականաբար, և այն ինչ որ ասել եմ բնականաբար, այդ ամենը որևէ կասկածի տակ դրվել չի կարող, և այստեղ, քանի որ նախկինում այսօր հարց հնչեց Իջևանի մասին, կարող եմ ասել, որ մենակ այսօր Իջևանում կառուցվում են և ասֆալտապատում են ճանապարհներ, որոնք 45-50 տարի ոչ ասֆալտապատվել են, ոչ էլ ընդհանրապես որևէ տիպի նորոգման են տրվել։ Իջևան քաղաքում անկախությունից ի վեր առաջին անգամ առաջնային բնակարանային ֆոնդ է ձևավորվել, որը վաճառվում է հիմա Իջևան քաղաքում, և ինչ վերաբերվում է Լիտվայում իմ ասած իմ արած հայտարարություններին, իմ հայտարարությունները հրապարակվել են և ավելացնելու որևէ նոր բան չունեն։ Արձագանք։ Եվ կարող եմ ձեր ասածին ավելացնել նաև մյուս տարածքների վերաբերյալ իմ հայտարարություններին, որոնք նախկինում այս դահլիճում արել են նաև։ Նոր բան չկա ասելու։ Արձագանք։ Գիտեք, ես անկեղծ ասած չհասկացա, եթե դուք շրջել եք և տեսել եք այն կամ իմ նկարագրածների մի մասը գոնե, այս տեսանկյունից շատ տարօրինակ է ստացվում ձեր հարց ու պատասխանը Լիտվայում, որովհետև դուք Լիտվայում ներկայացնում եք իրավիճակը այլ կերպ, որ Շուշիում ոչ մի ներդրում արված չի եղել, բնակելի շենքեր չի եղել, այսինքն դա նախապատրաստված է եղել ի սկզբանե հանձնման համար, բայց իրականում դուք այս դահլիճում ուղղակի կամ անուղղակի ձևով հնչեցում եք, որ իրավիճակը մոտավորապես այնպիսին է, ինչպես ես էի ներկայացնում։ Եվ այս իրավիճակին, եթե գումարում ենք ձեր նախքին հայտարարություններ Շուշի հետ կապված, դժգույն քաղաքի կամ մեկ այլ ձևակերպման, որը իմ այս պահին իմ համար տհաճը արտահայտել, ապա ձեր հնչեցած հայտարարությունները ամենատարբեր կոնտեքստներում որևէ ձևի ոչ հասկանալի են, ոչ էլ ընկալելի։ Շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, ես խոսել եմ բնակելի շենքեր կառուցելու մասին,
եւ շարունակում եմ նույն հայտարարությունը անել։ Ինչ կա ոչ հասկանալի։ Ես խոսում եմ բնակելի շենքերի կառուցման մասին։ Հիմա դուք նշում եք ցանկեր, այդ ցանկը ճիշտն ասած կարելի է տարբեր տեմպերով կարդալ, բայց եթե ցանկը դնենք, այդ ցանկը կարող է մի էջի վրա չտեղավորվի, այդ ձեր ասած ցանկը։ Եվ ինչ ծավալա դա, հարց եք բարձրացնում, իսկ ինչ ծավալի ներդրումներ են արվել։ Լավ եկեք հաշվենք, ինչ ծավալի ներդրումներ են արվել, եթե այդպես եք ուզում հարցը գնա, ինչ ծավալի ներդրումներ են արվել Շուշիում եւ ինչ ծավալի ներդրումներ են արվել Բադեն-Բադենում։ Հələ տեսնենք այդ ներդրումները իրար հետ ընդհանրապես որևէ համապատասխան եզր ունեն, այսինքն ինչ եք հետապնդում այդ հարցերով։ Այսինքն ձեզ թվում է, թե մենակ դուք եք եղել Շուշիում եւ մենակ ես եմ եղել Շուշիում, էլ մարդիկ չեն եղել, այն մյուս տարածքներում մարդիկ չեն եղել, չեն տեսել ինչ իրավիճակա այնտեղ տիրում, ինչ վիճակա։ Այսինքն այն ինչ որ ես այնպիսի տպավորություն ունեմ, որ զուգահեռ իրականությունների մեջ ենք ապրում։ Այո, այն ինչ որ հայտարարել եմ, ճիշտ եմ հայտարարել։ Եվ իմիջայլոց առաջին հայտարարությունը չի, դրա մասին ես Արագածոտնի մարզի Կարպի գյուղում եմ հայտարարել, Արմավիրու մարզում եմ հայտարարել, Տավուշի մարզում եմ հայտարարել, եւ հայտարարում եմ, որ Տիրանց գյուղում մասնավորապես կառուցվում է նոր դպրոց զրոյից, որ անկախությունից ի վեր չի կառուցվել այնտեղ ոչ մի դպրոց։ Շնորհակալ եմ։